Պարոնայք ՔԲ-ականներ, այդ որ առավոտից գիշեր կամերաների դեմ ասում եք ժողովրդի վիճակը բարելավել է, այդ ո՞ր ժողովրդի մասին եք խոսում, ո՞ր հանրապետության ժողովրդի մասին եք խոսում։ Այն ժողովրդի մասին եք խոսում, որ անգամ հացի գումարը դժվարությամբ է վաստակում, այն ժողովրդի մասին եք խոսում, որ չգիտի այդ իրա միջին աշխատավարձով գազը մուծի, հոսանքը մուծի, ջուրը մուծի, պետական վճարները մուծի, երեխուն սունկ առնի դպրոցի համար, երեխուն հաց առնի, շոր առնի, ո՞ր ժողովրդի։ Էլ այդ կամերան ձեր վեկալ եք, մտ իջեք քաղաքով քայլեք ու իրականությունը ցույց տվեք այս ժողովրդի վիճակը։ Ես ասում եմ, ես չեմ կարող հասկանամ, դուք որ ժողովրդի, որ հանրապետության ժողովրդի մասին եք խոսում։ Երևի ձեր պատկերացումներով դուք խոսում եք, չգիտեմ, Ամերիկայի ժողովրդի կամ, չեմ կարող ասեմ, Կանադայի ժողովրդի մասին։ Համեմատականներ եք անցկացնում։ Ո՞ր ժողովուրդ։ Դուք ե՞րբ եք հետաքրքրվել ժողովրդի մասին։ Այս խնդիրներով ե՞րբ եք հետաքրքրվել։ Տուգանքները ասեմ, վճարը որ մեկը ասեմ։ Այն առավոտից գիշեր տանջվող տաքսու վարորդներին ասեմ։ Ու ասում եմ, որ թվեմ, ուղղակի չեմ, մինչև վաղը երեկոյան կթվեմ։ Հերիք ա էլի ժողովուրդ հա ժողովուրդ, ժողովուրդ հա ժողովուրդ, ո՞ր ժողովուրդը։